Ես մեր եկեղեցին է, ամեն կիրակի օրը գնում ենք մոմ ենք վառում։ Ես մեր խանութն է, որը հիմա չի գործում։ Ես մեր դպրոցն է, 15 աշակերտ ունի։ Ես մեր չինական տրտրիկն է։ Ես էլ մեր շաշոֆիկ տատի տունն է, ինքը աղջորդուսն է եկել։ Ես էլ սանամտուտանս տունն է, սանամտուտայի քույրն աղջորդում ապրում։ Ես էլ մեր տունն է։ Ես էլ մաման է, ինքն էլ աղջորդուց։ Պապան է։ Միքոն է, փոքր աղբերս է։ Ես դա ունեմ 7 քիր, 4 աղբեր, բայց ամենաշատը Միքոյին եմ սիրում։ Ես էլ մեր Ջիլիզան։ Ես էլ աղջորդին է, Ջիլիզից 1 կիլոմետր է հեռու։ Աստեղ են ապրում քիրս, քեռիս, տատիս, պապիս, մորքուրս, հորքուրս, ռոտոլը։ Որ մենք քնի կախտրոպի վրա ստանտեն, չէ գնա։ Մենք կարային դես օպրետ օգնային ու հասնենք վրա ստան։ Բազանայի մենք սենց գնալ, որ մենց գնալ տեն, թուքյով տղիլ տեն, վրա ստան ու վաստին տեն, ու գարտեն հասնենք տեն վրա ստան։ Հան մարոժնի կարնես չէ։ Ա մարոժնի մտքերը բերեմ, որ այն երկարով բերեմ, երկար ճամփով տես վրաստանացու։ Բան կլի մարոժնի կարնես։ Չէ, չէ, դիամո, ճալամերտուց։ Նա պատկերացնում ես Միքու։ Սամանը բացներ կարճ գնայ։ Անդի շատ մարդիկ են ունի։ Անդի գեղեցիկ է, այս դաշտերից է գեղեցիկ, դպրոց ունի, անդի դպրոց կա։ Հաստիկ է։ Ես եկա, հա, բայց այս դավլախ դպրոց չի։ Անդի գիտես քանի հարկան դպրոց կա։ 3 Ամեն քո դու ինչ գիտես։ Ո՞վ է դա գիտի։ Բայց ո՞վ է։ Հա։ Իրաք։ Սունդան։ Եգիպտոս։ Աֆրիկա։ Եվրոպա։ Ասկաց Հայաստան դնեմ։ Աշխատ։ Ինչ մաշատ։ Հա։ Քաբուլ։ Ինչ կա Ջիլիզը ստյարը։ Գիտեմ։ Այդ էլ են հարուտ օգուսան։ Այս դնամ ոսական ջարդեն։ Լուսինե, դա մի հատ ես ուրել։ Այսօր գնա։ Մի էլ գրոպե ես ուրել։ Փախա դրբեյոն ջեր։ Սա վրաստան գա։ Այդ է կոմաց քանի չեն։ Էս վրաստան սայն այն։ Քարսիկներ դեր եւ դվեսը դնենք, որ հավատ միտեղ վեշները սլի, որ չգնանք խառնում ենք պատրաստ վեշները սլի։ Այի լատրես բան եմ ասում, այի էրով, այի լատրնամ տատիկին ինչ ես, գնան ինչ ասեմ տատիկին, կային է տատիկին ինչ ասեմ, գիտես չէ, որ կային է տատիկին, չէ,
Գնամ ի՞նչ ասեմ Կարինե տատին, ասեմ մերոն բարևում ա։ Մեծ տղա դարի։ Դե ասա, արդեն մեծացել ա, այս 5 տարեկան ա։ Տատը դեռ չի տեղ, ֆեղ տատիկը պասպորտ չունի, որ տենայի։ Չէ։ Գնալ տես, դե խոսա։ Վրաստան իրեսից ոնց ենք դուշվում։ Ենակ սահմանը, որ բացեր, հերը գալիս, գնում էր, գոնե տերնում էր հորը, որ սահմա արդեն 5 տարի է։ Գնակ պատոր տատեն։ Աղքյորպի տրանսպորտով։ Ուր է տրանստիան տիկ վիրունի։ Տեստիան պետք ալավերդի գնանք, ալավերդուց, արդեն Վրաստան։ Գիտես եպ եմ եկի, ստորի գորմես դա էլ ակորի թաղում, հասոյի։ Հա, հա։ Հաստակիս պեզի որ հետը սմնել է, որ մեն աղթնել։ Ես առանց իրան ոչ մտեղ չմերի գնում։ Նայ աղթերը էլ եթե իրան խելուք հելի պաղմը, ձեր ասաց։ Բանը, բաս եղավ, սաղթի չմերի պասպորտով, սաղթի չմի ստուգեցին որ։ Համերկյաններ պտրաս նապաստակ ինտեմ, դել ինգի։ Չե նապաստակ է։ Համիք սայք ու բաղթիս, նա այլ մեջ ինչ լավ բաղթում ես, դել եմ կեզ Վրաստան։ Հնայ են տներն են, բաներն են,
մեկեղ է կաքար ուտավ աստիս է դիր բամենա։ Հան դիրը տե կավ ես ակտորձի։ Չէ, կիչի դիրը տե կևոր։ Մինե գասկոտինով ներել եմ։ Ահա, գնացեք դե։ Միշտ խոսը։ Ասի ջան, ես եկալ, գնամատնուք էտ բիչ։ Գնամատնուք էտ բիչ էլ։ Մամի, ես մնա մատանք ես։ Սարում կարեք։ Պաբջալավ կացիք։ Հաջող, հաջող, հաջող։ Հաջող։ Այն որ միշտ սպասում է մեր վերադարձին, բայց համար մեր ոտքերը էլի մաշեցնում են, անհանգիստ մայթել օտար փողոցին։ Հետո մի խոտես ես մեզ հաստավնա։ Ես մեր նին ատրապացնումնա, ես է բան աստումնակ է ոգոան, ես է շուշի դոտանց, ես է վարաստանից, այո սա բանն է, մեր Հայաստանի կանքել է, որ արդենք ասել, հետո սենց կարսել պտրվում ես, սաստավ ես ուղկում, սենց կարսել արդենք ընգրում ես մեր ջիլիզ, ես մեր ջիլիզի տանիք չեն են ես։ Ուղակի զրմանալու էր էլի, ճիշտ է միլ ասում ջիլիզից ջիլիզ։ Մենք Ջիլիզից գնացինք, տեղ գնացինք, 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 էլ եկանք տինակ Ջիլիզնա։ Հեսկիս կավիտ է կարանցին։ Մեր գյուղում մնացելան մենակ, անտեր, ոչ տեր ունի, ոչ տիրակալ։ Ալա վերդի նախուստյան ոտով չեն գնալու ալա վերդի խաղանեք։ Այսլան այդ օպետի մոդիկա, մենք գնայինք օպետի երեխեք հետ խաղանք, աղջոր փու երեխեք հետ խաղկանայինք։ Գնանք երեխեք, լացիք։ Սա բան ծլնի էր այս աշխան ոչ մի սաման չտիլի։ Ջիլիզից կարմ են գնանք ալավերդի, ալավերդուս կարմ են գնանք գիրովական, գիրովականից Երևան, Երևանից Իտալիա, Իսպանիա, չենք կարա գնանք։ Ասի ճանկապ, հողա, ուս սահմանից հոգնում։